շատ կարևոր հարցի անդրադառնամ, որ իշխող ուժը առաջ է քաշել այս ընթացքում։ Առաջինն է, դուք տարբեր եք խմբակցություններով, հետևաբար առաջացնելու եք ճգնաժամ քաղաքի կառավարման մեջ։ Ես ուզում եմ փոխանցել իրենց, որ 2021 թվականից է քաղաքի ճգնաժամը առաջ եկել, երբ որ ամբողջ քաղաքի առաջ դաշինք կազմելով, հուշագիր ստորագրելով Պալասանյան դաշինքի հետ տապալեցիք քաղաքի կառավարումը։ Տապալեցիք յուրաքանչյուր ծրագիր, կադրային քաղաքականություն։ Եւ մյուս հարցը, որ տարբեր լինելով դուք ինչպես եք կարողանալու գործ անեք։ Ինչքան էլ տարբեր լինենք, հաստատ երկրին դավաճանական մոտեցումների հարցում միասնական ենք եւ դեմ ենք նման պահվածքի։ Եվ ամենակարևորը, Արցախը համարում ենք հայկական։